Բարև ձեզ, այսօր խոսելու ենք երեխաների կեցվածքի շեղումների մասին։ Ես Գայանե Զաքարյան, մանկական վերականուղաբան։ Հիմնականում կեցվածքի շեղումները դրանք լինում են ֆունկցիոնալ եւ կառուցվածքային։ Դրանք լինում են կույֆոտիկ կամ սկալիոզներ են լինում։ Այս ուզում որ ես կաշխատեմ շատ հակիրճ եւ պարզ ձևով բացատրել ձեզ ինչն է տարբերությունը ֆունկցիոնալ եւ կառուցվածքային եւ ընդհանրապես փորձել բնութագրել ինչ է իրենից ներկայացնում կիֆոզը եւ սկալիոզը։ Ձեկ այդ կեցվածքի շեղումները նրանք կարող են լինել ֆունկցիոնալ եւ կառուցվածքային։ Ֆունկցիոնալը նշանակում է, որ որոշակի դիրքում մենք կարող ենք տեսնել երեխայի կեցվածքի կամ ողնաշարի շեղում, բայց երբ որ մենք սկսում ենք ստուգել, մենք տեսնում ենք, որ այդպիսի շեղումներ չկան։ Կառուցվածքային է, եթե մենք ունենք խնդիրներ արդեն երեխայի ողնաշարի այդ ողերի հետ։ Ֆունկցիոնալ մենք կարող ենք երեխաների մոտ տեսնել, տեսեք, հատկապես դա նկատվում է դեռահասության տարիներում, երբ որ աղջիկերը միանգամից բոյովանում են, սկսում են զարգանալ կրծքագեղձերը եւ իրենք ամաչելով իրենց բոյից, կրծքագեղձերից սկսում են կարծեք թաքցնել եւ պահում են։ Ուսերը բերում են դեպի առաջ, գլուխը կախում են եւ մենք ստանում ենք կիֆոտիկ կեցվածք ենք մենք ստանում։ Այս կիֆոտիկ կեցվածքի համար, եթե դա արդեն ֆունկցիոնալ է, դա կառուցվածքային չի, կա մի շարք վարժություններ, որը պետք է ձեզ իհարկե պետք է բժշկի կողմից երեխան գնահատվի եւ արդեն մասնագետը պետք է տա վարժությունների մի կոմպլեքս կամ ինքը պարապի երեխա հետ կամ վարժությունների մի կոմպլեքս։ Նու հիմնականում դա մենք աշխատում ենք ուղղման վրա, то есть էքստենզիայի վրա ենք աշխատում։ Մենք կարող ենք նույնպես նկատել ֆունկցիոնալ սկալիոզ կարող ենք նկատել։ Ֆունկցիոնալ սկալիոզը հիմնականում շատ քիչ է հանդիպում, բայց դա կարող է լինել, եթե ոտքերի երկարության տարբերություն կա եւ եթե մենք երեխային գնահատում ենք, կանգնած դիրքով կարող է թվա, որ երեխան մի ուսը մյուսից բարձր է, կոնքը թեքված է եւ այլն։ Երբ որ մենք սկսում ենք գնահատել, նա կարող է պատճառ հանդիսանալ, որ երեխայի ոտքերի երկարության տարբերություն կա։ Դա ֆունկցիոնալ ավելի մեծերի մոտ մենք կարող նույնպես ֆունկցիոնալ սկալիոզ տեսնել, եթե ունեն ու երեխաների մոտ դա չի, եթե ունեն դիսկի ճողված կամ ժողովուրդ ասում է գրժայ ասում, հա, եթե մի կողմանիկ այդ ժամանակ մի կողմանի երբ որ լինում է այդ կողմի ցավն է լինում, մկանները այնտեղ ավելի կրճատված են, կրճատվում են, որպեսզի պաշտպանեն, հա, գոտկային հատվածը, եւ երբ որ սկսում ենք ստուգել, կարծեք թվում է, որ անհավասարաչափ են, հա, կոնքեր անհավասարաչափ են, բայց իհարկե արդեն եւ ոտքի երկարության տարբերության ժամանակ եւ եթե կա արդեն ճողված կա, դուք արդեն մասնագետը անամնեստիկ դոստեվալների հիման վրա կարող է անել իր եզրակացությունը։ Տեսեք, ուրեմն եթե մենք խոսում ենք ֆունկցիոնալ կիֆոզի կամ սկալիոզի վերաբերյալ, մենք կարող ենք իհարկե առաջարկել բավականին լավ դրական ելքով վարժությունների մի կոմպլեքս, որին պետք է հետևել։ Նույն եւ սպորտաձևեր, հատկապես պարն է շատ լավ աղջիկերքի համար, հատկապես մեր հայկական պարերը, վրացական պարերը եւ այլն։ Դա ինչ վերաբերվում է ֆունկցիոնալ։ Եթե մենք խոսում ենք կառուցվածքային շեղումների վերաբերյալ, կիֆոզի եւ սկալիոզի մասին, դա իհարկե դա մեկ ուրիշ թեմա է եւ ավելի բարդ են այս վիճակները եւ ես կփորձեմ դասակարգման մասին խոսել եւ ինչ կարող ենք անել։ Եթե խոսում ենք սկալիոզը, որ ավելի շատ է հանդիպում, քան կիֆոզը։ Սկալիոզը իրենից ներկայացնում է ողնաշարի թեքվածություն դեպի կողք եւ ողերի պտույտ, հա, դա այդ երկու նշանները կազմում են կարծեք այդ նկարագիրը, սկալիոզի նկարագիրը։ Սկալիոզը, կառուցվածքային սկալիոզը, նա կարող է լինել իդիոպաթիկ, то есть 85%, որ պատճառ չգիտենք, անհայտ պատճառ է, չեն կարող ասել ինչն է պատճառը սկալիոզը, 85%-ը կազմում է իդիոպաթիկ սկալիոզը, եւ իդիոպաթիկ սկալիոզը իր հերթին է բաժանվում ըստ երեխայի տարիքի, 0-ից 3 տարեկանը դա վաղ մանկական կարող է լինել, 4-ից 10 տարեկան դա յուվենիլ կամ մանկական հասակն ենք ասում, եւ 11-ից բարձր, որը մենք կոչում ենք, ասում ենք դա դեռահասության տարիքի սկալիոզն է, իդիոպաթիկ սկալիոզն է, որի պատճառը անհայտ է։ Դրա համար եթե ասում են պայուսակը մի կողմից են կրում, սխալ են նստում, շետ որ դա երբեք իսկապես կառուցվածքային սկալիոզի դա չի բերում։ Դա ողի ստրուկտուրայի ուրեմն շեղում է լինում։ Ոչ նորմալ աճ է լինում, անոմալ աճ է լինում ողի։ Մյուս 15%-ը բաժանվում է 3 հիմնական մեծ խմբերի։ Մենք ունենք բնածին սկալիոզներ կարող է լինել, այդ բնածին սկալիոզների մեջ մտնում է, եթե մենք ունենում ենք կիսավող ենք ունենում, то есть ողի մի մասը ողը թեր զարգացած է եւ մի մասը չկա ողի։ Կամ կարող է լինել, եթե 2 կամ 3 որ միակողմանի նրանք ձուլված են լինում։
Դա հիմնականում մենք ունենում ենք սինդրոմների ժամանակ այսպիսի պայմաններ։ Եթե մենք թերի ող ենք ունենում, դա հիմնական լինում է սպինը բիֆիդայի ժամանակ, դրա համար սպինը բիֆիդան դա մեկ առանձին թեմա է, բացի նրանից, որ երեխաները ունենում են պարալիզիկ պարեզներ են ունենում եւ միզապարկ եւ աղիների խնդիրներ են ունենում, նրանք կարող ունենան եւ ողնաշարի խնդիրներ, քանի որ ողերը թեր զարգացած են լինում։ Եվ հիմնական այն, որ մենք կարող ենք նկատել այդ մի քանի ողերի միակողմանի ձուլվածություն, ձուլված են լինում 2-3 ող, դա հիմնականում լինում է ավելի շուտ պարանոցային ողերում, դա մեկ ուրիշ այդպիսի սինդրոմ է, որը կոչվում է Klippel-Feili սինդրոմ։ Եվ ինչքան բարձր է լինում այդ խնդրեմը, այդ պաթոլոգիան, իհարկե այնքան մոտեցումը եւ բուժման տեխնոլոգիան մոտեցումները ավելի դժվարացած են լինում։ Դա բնածիների մասն ենք խոսում։ Դա երկրորդ խումբն է, որը 5% է կազմում մոտավորապես։ Մյուս 5%-ը կազմում են նեյրոմկանային հիվանդությունները։ Նեյրոմկանային հիվանդությունը, որ բազն է, դա հիմնականում դուշենի հիվանդությունն է, այդ մկանային թուլություն է, հա, պիրիֆերիկ, то есть օրին մոտոնեյրոնի պաթոլոգիա։ Դա հիմնականում դուշենի հիվանդությունն է, որ երեխան դա պրոգրեսիվ հիվանդություն է, ժառանգական պրոգրեսիվ հիվանդություն է, որ գնալով երեխաները թուլանում են, ի վերջո գանվում են անվասայլակի եւ ավելի շատ հանդիպող սպինալ մկանային ատրոֆիա, նույնպես ժառանգական հիվանդություն է։ Նրանց մոտ 80% այս երեխաների մոտ կարող է զարգանալ սկալիոզ։ Եվ հետաքրքիր է, որ դուշենի ժամանակ սկալիոզի գագաթը ավելի կլոր է լինում, քան սպինալ մկանային ատրոֆիայի ժամանակ։ Սա երկրորդ խումբն է 5%։ Մնացած 5% է կազմում են այն որոշ հիվանդություններ կամ պաթոլոգիաներ, որը կարող են բերել սկալիոզների։ Դրա մեջ նույնպես մտնում են մի քանի հիվանդություններ, որոնք ուզում են այդ հիվանդությունների ժամանակ նույնպես ախտարում է շարակցական հյուսվածք։ Իսկ մենք գիտենք մեր ոսկրերը եւ մկանի վրա շարակցական հյուսվածքը կարևոր դեր է կատարում, то есть կառուցողական ստրուկտուրա է։ Դա մորֆանի հիվանդությունն է, օրինակ մորֆանի հիվանդության ժամանակ այնտեղ տրիադա կա, որից մեկը կարող է եւ սկալիոզն է։ Եվ հաճախակի նեյրոֆիբրոմատոզների ժամանակ նա նույնպես մի հիվանդություն է, որի ժամանակ մենք կարող ենք նկատել սկալիոզների երեխաներում, որը աշճանաբար հիվանդության պրոգրեսիա է, նրանք զարգանում են կամ հիվանդության որոշ տարիքի հետ կապված զարգանում են։ Նա կարող է մենք ուռուցքներ ունենանք, որը նույնպես մտնում է այդ մնացած 5%-ի մեջ, դա կարող է տրավմաներ լինեն, դա կարող կոմպրեսիոն տրավմաներ, ողերի կոմպրեսիաներ լինեն, կարող է կոտրվածքներ լինեն եւ այլն։ Դրանք կարող են հետագայում բերել սկալիոզների։ Հիմա կարևորը ինչ պետք է անենք մենք, հա, ինչպես եթե երեխայի մոտ արդեն ախտորոշում է սկալիոզ, մեր քայլերը ինչպես պետք է լինեն։ Ես ուղղակի ուզում ասեմ, գիտեք, ինչ ժողովրդի մոտ շատ տարածված, որ ասում են մեզ ասեն առաջի կարգի, առաջի աստիճանի սկալիոզ, երկրորդ աստիճանի սկալիոզ, երրորդ աստիճանի սկալիոզ։ Ոնց աշխարհում այդպիսի գրադացիա աստիճանների չկա։ Այնտեղ կա պետք է չափվել թեկվածության անկյունն է պետք չափել, այդ կոչվում է Կոբի անկյուն։ Ըստ անկյան դա կարող է 15 լինի, 20, 25, 40 աստիճանով առաջ, երկրորդ, երրորդ աստիճանը այդպես չի անում, որպեսզի պարզ լինի, հա, եւ ինչ անել, որտեվ մոտեցումը մեթոդիկան թե ինչ պետք է անեն, կախված է այդ անկյունից է կախված, Կոբի անկյունից է կախված։ Հիմա տեսեք, իհարկե վարման մեջ նշանակություն ունի երբ է սկսվել սկալիոզը, որ տարիքից է սկսել սկալիոզը։ Ինչքան վաղ է սկսում սկալիոզը, իհարկե պրոգնոզը ավելի վատ է լինում։ Ինչքան ուշ է սկսում սկալիոզը, այնքան պրոգնոզը ավելի լավ է լինում երեխաների մոտ։ Հիմա դիտեք, առաջինը ընդհանրապես մենք բժիշկներս ունենք այսպիսի սխեմա, որը անգլերենից եթե վերցնենք, ասում է 3 O-ից է կազմված, observation, դիտարկում, то есть մենք գնահատում ենք, դիտարկում գնահատում ենք երեխային, երկրորդը օրթեզներ, օրթեզը այստեղ նշանակ հաշվի են առնում, կորսետներ են ասում, ժողովրդի մեջ կորսետա կամ body jacket են ասում, եւ operation, то есть արդեն անհրաժեշտության դեպքում վիրահատություն է կատարվում։ Հիմա տեսեք, ես ձեզ խնդրում եմ, որ բոլորը, то есть եթե մենք ունենք կառուցվածքային սկալիոզ, ոչ մի մասաժ, ոչ մի մանուալ թերապիա դրան չի օգնելու։ Մենք պետք է ճիշտ մոտեցում ցուցաբերենք, որպեսզի մենք կանխենք հետագա զարգացումը սկալիոզի։ Բարձր է, ֆունկցիոնալի դուք կարող եք վարժություններ անել, եթե գրժայ է այնտեղ աշխատել կամ ներվի այսպես սեղմվածություն կա այդ մանուալն է, բայց եթե ունեն կառուցվածքային սկալիոզ, իհարկե ոչ մի մասաժներով եւ մանուալի թերապիայով սկալիոզը չի անհետանալու։ Ինչի ես կփորձեմ դες բացատրեմ։ Նո առաջինը
մինչև 10 աստիճանը սկալյուզ, մենք սկալյուզ չենք համարում, եթե սկալյուզը անկյունը կոբի անկյունը, եթե ռինգեն նկար է արվում եւ 10-ից ավել է, 10 եւ ավելի է, նոր մենք խոսում ենք սկալյուզի մասին, եթե 7 ու 10 չանը, մենք սկալյուզի մասին չենք խոսում։ Մինչև 20-25 աստիճանը դա կոչվում է ավելի թեթև միայն երեխան, ուրեմն պետք է գնահատվի երեխան, պետք է պարբերաբար երեխան պետք է հսկողության տակ լինել եւ իհարկե տրվում է վարժությունների կոմպլեքսա տրվում, հա, այդ կոմպլեքսը պետք է կատարեն եւ երեխան անպայման լինի հսկողության տակ։ Տեսեք, կամ սկալյուզների ժամանակ, то есть այլ բոլոր մոտեցումներ, վարժությունները իրենք չեն բուժում սկալիոզը, հասկացա։ Եթե մենք ունենք կառուցվածքային սկալիոզ, այդ չի բուժում, բայց վարժությունները օգնում են, որ հնարավորինս պահպանենք եղածը, հնարավորինս մենք պահպանենք ողնաշարի ճկունությունը, որ եթե հետագայում երեխային կարիք կնի կորսետ կրել կամ երեխային կարիք կնի վիրահատություն, կասենք, որ աստիճաններ ժամանակ, ավելի հեշտ են դրանք անցնելու եւ ուղումը ավելի լավ է ընթանալու։ Իհարկե վարժությունները առանձին կարող են խոսել վարժությունների մասին։ Վարժությունները մինչև 20-25 աստիճանը խորհուրդ է տրվում գնահատել, то есть պարբերաբար նաև երեխային հսկել ռինգեն նկարներ արվում, հա, որպես տեսնել քանի աշանով ինչքան է մեծը, արագ է մեծանում կորությունը, թե ավելի դանդաղագնում եւ այլն։ Եվ իհարկե կան վարժություններ, որ անգամ կորսետ կրելուց վարժությունները արվում է կորսետի մեջ եւ կորսետը հանված են կանում։ Եթե արդեն 25-ից 45 աստիճան, եթե երեխան առաջ անգամ եկել է ձեր մոտ եւ արդեն 30 աստիճան է կամ 25 կամ 30-35 աստիճան, իհարկե անմիջապես կորսետ է նշանակում երեխային։ Կորսետը շատ անհատական է, ուրիշի կորսետը երբեք չի կարելի հագցնել մեկ ուրիշ երեխային, то есть անմեն մեկը ունի իր անհատական կորսետը, որը պարբերաբար կարող է տարին մեկ անգամ, կարող է տարին երկու անգամ կարիք լինի կորսետը փոխել, եթե երեխան աճում է եւ կորության անկյունը փոխվում է։ Գիտեք, մի քանի րոպեով անդրադառնան կորսետների, որտեղ ես գիտեմ շատերի մոտ էսպես բան կա, որ կորսետը իջեցնում է դժվարացնում է երեխայի շնչառությունը, ուրեմն կրծքաբանտակ էքսկուրսիանը, այդպես իհարկե մի թեթև կարող է մի փոքր կարող է իհարկե ավելի սահմանափակում է, բայց մենք պետք է ընտրենք այն, ինչ կարելի, ինչ ավելի կարևոր է երեխայի համար, հա։ Դրա համար մենք խորհուրդ ենք տալի կորսետները հանեն, վարժություն անեն, երեխան լողի կարող է գնալ, հա։ Այդ շատ կարևոր է, то есть եթե մենք բաց ենք թողնում կորսետը նույնպես չի, բայց նա պահպանողական է եւ կարող է, եթե կորսետ չկրի, եթե 25-30 անկյուն է, եթե կորսետ չկրի, շատ հավանական է, որ դա կարող է շատանա, մեծանա։ Եթե կորսետը կրում է, կարող է պահպանվի, բայց կարող է լինեն դեպքեր, որ հիմա այսպես մենք չարորակ սկալիոզ կարող ենք ասել, որ անգամ կորսետի մեջ անկյունը շատ արագ շատ մեծանում է։ Դրա համար մենք չենք սպասում մինչև հասունացման վերջ, մինչև 18 տարեկան, եթե հարկ է լինում վիրահատում է։ Ընդհանրապես վիրահատությունը արվում է, եթե 45-ից բարձր, 45 եւ ավելին է, եւ եթե արդեն հասունացումը արդեն ավարտվել է երեխայի, հա, նոր արվում է վիրահատություն է արվում։ Տեսեք, այստեղ այսպիսի նյուանսներ կա։ Կորսետը, տեսեք, կրելը, վաբրիխ կորսետը կրելը, ուրեմն պետք է օրվա մեջ, то есть կրում են դա մի քանի տարի կարող է կրել, մինչև հասունացման ավարտը, եւ իրեն կարող է կրեն, ուրեմն 22-23 ժամ օրվա մեջ պետք է կրեն։ Պատկերացնում եք, դա իհարկե շատ դժվար է, բայց երեխա դրա համար մենք շատ հաճախ անցկացնում ենք երեխաների հետ հոգեբանական այսպես զրույց, փորձում ենք բացատրել, ինչի համար է դա պետք եւ այլն, որպեսզի երեխաները իհարկե հաճույքով չեն հագնում, բայց որպեսզի երեխաները հագնեն եւ շատերը հագնում են կորսետ։ Կորսետը բացի օգուտից ոչ մի վնաս չի բերելու երեխաներին, հասկանում, դա շատ կարեւոր եւ անհրաժեշտ մոտեցում է։ Կորսետը իհարկե այնտեղ արդեն խորհուրդներ են տրվում, ինչպես պետք է հագնել, ինչպես անել եւ այլն։ Երբ որ կորսետը արդեն մենք պետք է հանենք կորսետը անմիջապես հանել նույնպես չի կարելի։ Կորսետը հանվում է աստիճանաբար, որտեղ պատկերացնում եք, հա, մյուս բանը, որ ասում են կորսետի մեջ մկանները թուլանում են, չեն պահում եւ այլն կեցվածք է։ Իհարկե դրա համար մենք նշանակում ենք վարժություններ, որ մկանները հնարավորինս պահպանեն իրենց ուժը։ Հա։ Մենք շատ ենք ունեցել դեպքեր, որ կորսետները իհարկե հրաշալի գործ են կատարել։ Հիմա տեսեք, երբ որ կորսետը գալիս է ժամանակը, որ կորսետը հանում ենք, հասունացումը արդեն կա երեխան, то есть դրանց ավել
երեխայի մոտ էլ թեկում չինի եթե մինչև 30-35 աստիճանը։ Եթե 35 աստիճան դա 40-ին մոտ է եւ կորսետը հանում են, շատ հնարավոր է, որ նույնպես սկալիոզը անկյունը շատանա, որովհետեւ այնտեղ բացի ողերի դեֆորմացիայից, այնտեղ ազդում են նաեւ մեկ ուրիշ ուժեր են ազդում, հա։ Մենք ասում ենք այդ մեր ձգողության ուժը, որը կարող է եթե կորությունը շատ է, նա կարող է ավելի շատացնել։ Բայց մինչև 30-35-ը, երբ որ արդեն կորսետը հանում են, այնտեղ արդեն վիրահատության կարիք չկա եւ ոչ մի ներքին օրգաններ չեն խանգարում, ներքին օրգանները դա թոքերը եւ սրտի աշխատանքին կարող է խանգարի, եթե 60 եւ ավելին է այդ անկյունը, թեկությունը 60 եւ ավելին է լինում, այն ժամանակ կարող է խանգարել։ Բայց դիլում են դեպքեր, որ աղջիկեր, եթե աղջիկ երեխա է, ծնողները խնդրում են, որ կոսմետիկ ելնելով կոսմետիկայից, հա, այսպես ուղղակի հնարավորինս ուղղել։ Ուղղակի պետք է հիշել, հատկապես եթե մեծ է լինում անկյունը, անգամ վիրահատությունը նա չի կարողանում լիարժեք ուղղել, որտեղ դա անհնար է արդեն։ Մասնակի ուղղվում է կորությունը եւ ֆիքսվում է, որպեսզի այդ վիճակում ինքը մնա։ Եվ իհարկե շատ էֆեկտիվ են լինում այդ վիրահատությունները։ Հիմա մենք պետք է նույնպես իմանանք, որ տարիքում ինչ ենք անում։ Ես ասացի, որ ինչքան շուտ է սկսում սկալիոզը, հա, այնքան պրոգրեսի, то есть մեծանալու, կորությունը մեծանալու ռիսկը ավելի շատ է լինում։ Ինչքան մեծ տարիքում ենք նկատում, ավելի քիչ է լինում։ Հիմա կարող է ձեր մոտ հարցնի, ինչի շատ հաճախ մեզ դիմում է, ասում են, երեխաս բժշկուջան, ոչ մի բան չկար, հենց ասում են երեխան դարձավ, այս ամառ նկատեցինք, որ մեջքը թեքված է, երեխայի մեջքը ծուռ է։ Հիմա տեսեք, դա վերաբերում է իդիոպաթիկ սկալիոզներին։ Ինչի, որտեղ այնտեղ խնդրեմը ողի մեջ է, եւ ողը իր աճման զոնաները ունի ողը։ Մոտավորապես եթե պատկերացնենք, որ 4 աճման ողի մարմինը 4 աճման զոնա ունի, երկու հատ մի կողմից, երկու հատ վերև ներքև, հա։ Եթե մի կողմից այդ աճման զոնան ինչ որ դա գենետիկ է, դա ինչ որ հիվանդության պատճառով, ինչ որ ավելի նվազած է, հա, նույն ռեյտով չեն գնում, երբ որ երեխան փոքր է, դեռ հասակը կարճ է երեխա է, տարբերությունը չի երևում, բայց երբ որ գալիս հատկապես ասում ենք 11 տարեկանից ի վեր է սկսում նկատվում այդ իդիոպաթիկ սկալիոզը, երեխան շատ արագ բոյովանում է, տարբերությունը աջ եւ ձախ կողմերին արդեն շատ տեսանելի է լինում, եւ այնտեղ եթե մենք մի 2-ից 3 ող արդեն վնասված է լինում, իհարկե մենք արդեն տեսնում ենք այդ թեկվածությունը մենք տեսնում ենք։ Դրա համար եթե իդիոպաթիկ է, շատ հաճախ մինչև այդ բոյովանալը հասունացման տարիքը մենք կարող է չնկատենք, հա։ Հիմա տեսեք եւ անպայման երբ որ նայում ենք, ես ասի դա թեկությունը մի կողմի թեկվածությունն է եւ ոտերի պտույտն է։ Երբ որ ողերի պտույտը կա, մենք արդեն խոսում ենք եւ սկալիոզի մասին։ Ողերը, երբ որ մենք տեղի ունենում ողերի պտույտ, դա նշանակում է, որ արդեն մենք կուզն ենք տեսնում, կոպիտ ասա, ժողովրդի մեջ մենք կուզ ենք ասում։ Դա կուզը, որ պատկերացրեք, դա կողերն է, երբ որ ողը պտտվում է, կողը մի կողմից դուրս է գալիս եւ մենք տեսնում ենք այդ կողերն ենք տեսնում, որը կուզի տպավորություն է թողնում։ Իսկ երբ որ ասի ֆունկցիոնալի ժամանակ լինում են դեպքեր, մենք մեր պրակտիկայում ունեցել ենք, որ կա մենք երբ որ երեխային գնահատում ենք, նայում ենք, այնտեղ ուսերի անհավասարաչափություն կա, մյուսը ցածրա, մեկը բարձր, կոնքերի անհավասարաչափություն կա մի այսպիսի պաթոլոգիա, մենք ասում ենք շպրենգելի դեֆորմացիա ենք ասում, երբ որ մի թիակը կողերին կպած է լինում։ Ընդհանրապես թիակը ինքը շարժում է, երբ որ երեխան մեծանում է, հա, կրծքավանդակը մեծանում է, թիակները մեծ, բայց իրենք շարժվում են թիակները։ Այս պաթոլոգիայի ժամանակ այդ շպրենգելի թիակը կարծեք կպած է լինում, եւ երեխան որ մեծանում է, թիակը ոչ թե ներքև է իջնում, թիակը այդ ողերը, որ երկարում է երեխայի ողնաշարը, թիակը հետը բարձրանում է եւ դիմացից նայելուց մենք նկատում ենք կարող է մի կողմից կարծեք բարձրացած լինի, բայց դա նույնպես դա սկալիոզ չէ, սկալիոզը երբ որ մենք տեսնում ենք այդ անկյունն ենք մենք տեսնում եւ մենք որ կուզն ենք տեսնում երեխաների մոտ։ Հիմա տեսեք շատ մեծ նշանակություն ունի, որ մենք կարողանանք մեր համար հստակ լինի ինչ հաճախականությամբ պետք է երեխաներին ուղարկել ռենտգեն նկարների, հա, ռենտգեն հետազոտության։ Տեսեք, իհարկե աղջիկերքի մոտ տարիքը եւ իհարկե դաշտանը նշանակություն ունի։ Մինչև դաշտանի սկսվել է, իհարկե ավելի հաճախ պետք է ուղարկել, ու այնտեղ բժիշկը արդեն հիմնականում արդեն եթե սկալիոզի հարցնականում եւ կորսետավոր եւ այլն զբաղվում են մանկական օրթոպեդներն են զբաղվում դրանով կամ ողնաշարավերտեբրոլոգներն են զբաղվում, то есть հիմնականում մանկական օրթոպեդներն են, հա։
Այնտեղ նշանակում են կամ տարին 2 անգամ, կամ տարին 1 անգամ անպայման ռենտգեն նկար պետք է լինի։ Ռենտգեն նկարը անպայման արվում է հիմնականում ասում է առաջ հետային անտերիոր պոստերիոր ենք անում եւ կանգնած վիճակում է պետք անել, որ կարողանանք ճիշտ տեսնել ողերի դասավորվածությունը, եղավ։ Եթե դաշտանը սկսվում է արդեն, ու արդեն 2 տարի անցել է աբոլուս դեն, то есть երեխան արդեն աղջիկ շատ չի բոյովանա, то есть պրոգրեսը, որ անկյունը շատ կշատանա, ռիսկը ավելի քիչ է, քան այն աղջիկերի մոտ, ու մոտ դեռ դաշտանը չի սկսվել։ Տղաների մոտ, երբ որ արդեն դեռահասության մեջ են իրենք, եւ մենք ուզում ենք տեսնել նույնպես ինչքանով է ռիսկը պրոգրեսի, նույնպես հատուկ ռենտգեն է արվում, արդեն մասնագետները ուղարկում են, որպեսզի մենք տեսնենք, մենք պետք է տեսնենք երեխայի տազը պետք է, իլիականները պետք է տեսնենք, այնտեղ ռիսերի գծեր կա։ Մենք ըստ ռիսերի գծերով որոշում է ինչքանով է, դեռ ինչքան է մնացել հասունացման, ինչքան շատ է լինում ռիսերի գիծը, նո մոտավորապես 100 ենք, բաժանում ենք 4 մասի, այնտեղ 50-ը ուրեմն 25 ռիսկ ավելի շատ է, 50-ը ավելի քիչ եւ այլն, եթե 75-100 նշանակում է պրոգրեսը, որ այդ կորը կշատանա, շատ ավելի քիչ է լինում։ То есть սա իհարկե նշանակություն ունի ինչ հաճախականություն։ Ընդհանրապես բնածի սկալյոզների ժամանակ մենք սկալյոզը տեսնում ենք շատ ավելի վաղ տարիքում, կարող է 1 տարեկանին մոտ տեսնենք, ավելի շուտ մենք կարող է տեսնենք, ավելի ուշ կարող է, то есть 1 տարեկան, 2-3 տարեկան, то есть բնածի սկալյոզները ավելի արագ ենք տեսնում։ Փոքր երեխաներ մինչև 1 տարեկան աշխատում ենք 1 տարեկան, երբ որ երեխան կանգնում է արդեն անել մի ռենտգեն նկար, հետո մինչև 10 տարեկանը արում է տարին 1 անգամ է դառնում ռենտգենը կամ եթե կարիք է 6 ամիսը 1 տարին 2 անգամ, տարին 2 անգամ կամ 1 անգամ մինչև 10 տարեկանը, կախված է երեխայից, կախված է պրոգրեսից, կախված է երբ է սկսվել այդ սկալյոզը, երբ է նկատվել։ Իսկ իհարկե դեռահասության տարիներում իհարկե կարող անգամ կարիք լինի, որ 3 ամիսը 1 ուղարկել ռենտգենի, մասնագետ ուղարկել ռենտգենի։ Շատ կարևոր է, որ մասնագետները ըստ ռենտգենի ճիշտ որոշեն, այդ անկյունը ճիշտ որոշեն։ Հա, դե սա հիմնական այն նշաններն են, այն մոտեցումը, որ մենք ցուցաբերում ենք այդ սկալյոզների ժամանակ։ Վարժությունների իմաստը, որ մենք ինչպես ասի, որ մենք հնարավորինս պահենք ճկունությունը, եւ քանի որ դուք պատկերացրեք մի կողմից, եթե ողնաշարը թեքված է, հա, ողնաշարը, կարծեք մի կողմից, որտեղ որ կորությունն է, այդ կորության ներսը, մկանները կարծեք ավելի կարճացած են, այդպես էլ կա, ավելի կարճացած են, քան հակառակ կողմից, նրանք ավելի կարծեք ձգված են։ Հնարավորություն է տալի վարժությունը, որ ինչ որ չափով մենք մի քիչ բալանսի մենք, նա որ կարճացած է, մենք ձգում լայնացնում ենք, նա որ երկար է կարծեք չափից, ավելի որ ինքը իզոմետրիկ կրճատվի, այդ վիճակում մնա երեխան։ Մենք նույնպես աշխատում ենք հատկապես գոտկային հատվածի վրա, որ ճկունությունը լավ է, կա հատուկ կոմպլեքս վարժություններ ճկունության վրա եւ դերոտացիոն վարժություններ կա, որ արդեն 4 դեպքում անում են, եթե սկալում ենք ասենք ողերի ռոտացիա տեղ ունի, մենք դերոտացիա ենք անում եւ այդ վիճակով երեխային մի քանի վայրկյան պահում ենք։ Հիշեք, բոլոր վարժությունները ռեաբիլիտացիայի մեջ դա գիմնաստիկա չի, դա տրեյնինգ կենտրոններ այդպես չեն, հա, ջիմեր չեն։ Երբ որ մենք անում ենք անպայման բոլորին ասում ենք, որ հաշվում են մինչև 5-ը, մինչև 10-ը, որը մեր համար շատ կարևոր է, որ ճիշտ դիրքում մկանը կրճատվեր, մենք ասում ենք իզոմետրիկ կրճատում, որպեսզի ինքը կարողանա իր ուժը ձեռք բերի եւ նույնպես մենք այս սթրեչինգները կարողանում ենք կատարել։ Սկալյոզները իրենք եթե նկարագրվում են, նայած սկալյոզի գագաթը որտեղ է գտնվում։ Իհարկե, եթե ինչքան բարձր է գտնվում, այնքան ավելի դժվար է եւ կորսետ սարքելը, օրտեզներ սարքելը շատ ավելի դժվար է։ Եթե կրսկային հատվածում է գագաթը, մենք ասում ենք կրսկային հատվածի սկալյոզ։ Եթե կրսկայինի ստորին հատվածն է T10, 12-ից եւ գոտկայինը, մենք ասում ենք կրսկա գոտկային ենք ասում։ Եթե գոտկային, ասում են գոտկային հատվածի սկալյոզ, հա, եւ նույնպես կան կոմպենսացված սկալյոզ, то есть մի մասը, եթե կրսկային հատվածի սկոլյոզ է, նա կոմպենսացված կարող է ունենա էսաձև, կարող է ունենա եւ գոտկային հատվածի սկալյոզ։ Մի բան, որ նույնպես շատ կարևոր է, որը ավելի շատ հաճախ մենք տեսնում ենք իդիոպաթիկ սկալյոզներ ենք տեսնում, իդիոպաթիկ սկալյոզը դեռահասների մոտ ցավեր չունի իդիոպաթիկ սկալյոզը։ Եթե 12, 13, 14 տարեկան երեխայի մոտ ինքը գանգատվում է ցավերից, անպայման պետք է հետազոտվի, որպեսզի մենք բացառենք ուռուցքը։ Ինքը սկալյոզը երեխան ինքը ցավ չի պատճառում։ Եղավ, դա ուրիշ բան, то есть նա չի կարող ցավ պատճառել, եթե դա իդիոպաթիկ սկալյոզ է, ուրիշ բան, որ տրավմայի հետևանքներ են, դա մեկ ուրիշ մոտեցում է։
Շատ եմ խնդրում, որ դուք ինչի եմ ասում, որտեղ եղել են դեպքեր, որ բերել են երեխաներին եւ այդպես ուշացրել են 1-2 տարի տանում են ասեղնաբուժության սկալիոզը բուժելու համար։ Եթե դա կառուցվածքային սկալիոզը հնարավոր չի ասեղնաբուժությունը բուժել, դա ոսկորի դեֆորմացիա է։ Դուք կարող եք ծուռ ոտքեր ուղիղ դարձնել, չեք կարող, չէ, որտեղ դա արդեն կոնստրուկցիա է։ Այնպես որ խնդրում եմ, ավելի լավ է դուք դիմեք մասնագետներին, իրենք ձեզ ուղղությունը կտան, խորհուրդը կտան ինչ անել եւ ինչպես վերաբերվել, ինչ անել երեխաներին։ Ինչ վերաբերում է կիֆոզի, ժամանակ ունենք Ինչ վերաբերում է կիֆոզը նույնպես ասի, որ լինում է կարող ֆունկցիոնալ լինի կիֆոզը եւ կարող է կառուցվածքային լինի կիֆոզը։ Կիֆոզը նույնպես, եթե ֆունկցիոնալը, որը հաճախ եմ տեսնում, կեցվածքի, այսինքն կարծեք ամաչելով ուսերը առաջ բերած գլուխը կախելով, բավականին մեծ կոմպլեքս, շատ կարող է լողնա շատ օգնում երեխան, լող օգնում է եւ կիֆոզը, եւ սկալիոզը, եւ կառուցվածքային սկալիոզին է օգնում։ Լողնա շատ լավ, պարնա շատ լավ, հա։ Այնպես որ դրանով մենք կարող ենք, բայց երեխաները պետք է իհարկե տարիների վեր հետևեն դրա եւ անպայման տանը կատարեն այդ վարժությունը, բայց մենք կարող ենք ունենալ եւ կառուցվածքային սկալիոզ։ Հիմնականում շատ մենք հանդիպում ենք լինում շորմոնի հիվանդություն է լինում, որը այնտեղ արդեն ողերը, ուղղակի ողերի դեֆորմացիան մի քիչ ուրիշ է լինում։ Եթե սկալիոզը թեքվում է դեպի ձախ եւ պտտվում են կողերը, այստեղ այլ մեջքի հատվածում, հիմնական մենք կրսկային հատվածում, շատ այսպես ոնց որ ամբողջ կրսկային այդ հատվածում, որ մեծ կուզ է լինում, հա, երեխաներին։ Այստեղ մոտեցումը նույնն է։ Եթե քիչ է, այնտեղ աստիճանները մի քիչ ուրիշ են։ Մենք ունենում ենք մեր նորմալ կիֆոզը մինչև 40 աստիճանը, եթե 40-ից ավել է, մենք արդեն նույնպես ռենտգեն նկարի վրա ենք մենք ստուգում անկյունը, բայց ռենտգեն նկարը կողքից ենք անում։ Եթե սկալիոզի ժամանակ արում է առաջնահետային, կիֆոզի ժամանակ արում է կողքից։ Եթե նկատում են, եթե 40-ից ավել է, մենք արդեն մտածում ենք կիֆոզի մասին, եթե եւ ողերը, եթե 5 աստիճան եւ ամեն մի ողն էլ են չափում, եթե 5 աստիճանից եւ ավել է, ուրեմն նույնպես մտածում ենք կիֆոզի մասին։ Մոտեցումը նույնն է, վարժություններ կարող անեն եւ անպայման կորսետներ են կրում, նո կորսետները նույնպես պետք է լինեն համապատասխան, այս կորսետները մի քիչ ուրիշ են, то есть կիֆոզի կորսետները իհարկե տարբերվում են սկալիոզի կորսետներից եւ իհարկե հարկ եղած դեպքում արվում է նաեւ վիրահատություն։ Նո կիֆոզների ժամանակ, եթե մենք ունենք բնածին կիֆոզներ ունենք, որ իրենք կարծեք միաձուլվում են մի քանի ողի առաջնային մասերը, հա, ժամանակ իհարկե կարող են եւ այնտեղ հետագայում մենք կարող է ողնուղեղի վնասումներ լինեն, մենք կարող է խնդիրներ ունենան, պարալիտիկ դրա համար պարբերաբար այս երեխաները պետք է գնահատվեն, աչքաթող չանվեն, չասեն որ հա ոչինչ թող նայի մասնագետը ասի, իսկապես երեխան ինչ որ խնդրեմ կա երեխայի մոտ թե ոչ։ Դա հիմնական ուրեմն մի բան էլ ավելացնում ասեմ, որ ասի կարող է ոտերի երկարության տարբերության պատճառով կարող է երեխան թվա որ սկալիոզ ունի երեխան, դա հեշտ կարելի է լուծել, նույնպես մասնագետներ պետք է նայեն, եթե դա է խնդրեմը, նույն ստուգման ժամանակ մենք այդ ժամանակ երեխային նստած ենք ստուգում, որպեսզի մենք հանենք այդ ոտքերի տարբերությունը, բայց այդ դեպքում որոշակի տարբերություն կա, եթե տարբերությունը ավելի է երեխայի մոտ ուղղակի բարձրացում է կոշիկը ներս կամ դրսից, այդ խնդրեմը լուծում է եւ իհարկե այդ ֆունկցիոնալ սկալիոզը իհարկե անհետանում է։ Շատ լավ, հարցերին պատասխանենք, բժշկուհի մենք հարցեր ունենք։ Բժշկուհի հնարավոր է կորսետ կրելու ընթացքում սկոլիոզը ավելի շատանա։ Ինչպես ասեցի, հիմնականում շատ մեծ տոկոսներով չի շատանում, բայց կան դեպքեր, ես ասում եմ ոնց որ չարվորակ կոպիտ ասած սկալիոզն է, որ ինչ էլ անենք, իրենք շատանում են։ Այդ շատ չեն այդ դեպքերը, բայց այդպիսի դեպքեր ունեն, այդ արդեն նայած անկյունը ինչքան ու ինչ արագությամբ է գնում, այդ դեպքում լինում է որ խորհրդատում արդեն վիրահատություն։ Եթե կորսետը չի կարողանում պահպանել կամ կարող է մի քանի աստիճանի դա ոչինչ, բայց եթե շատ արագ, նույն այդ դեպքում ավելի հաճախ եւ ռենտգեն են անում, որպեսզի տեսնեն, թե չէ կորսետը չի շատացնում, կորսետը ընդհանրակը պահպանում է։ Հաջորդ հարցը դարձյալ այսպես վնասելու մասին, արդյոք մերսումը կարող է ավելի վնասել։ Ինչպես ես ասեցի, եթե մենք ունենք սկալիոզ, ընդհանրապես տեսեք, անգամ եթե ֆունկցիոնալ սկալիոզ ունենք, թե կառուցվածքային, մենք մերսում չենք նշանակում սկալիոզների ժամանակ եւ կիֆոզների ժամանակ։ Վարժություններ է պետք, հասկանում եք, եթե մենք ունենք ֆունկցիոնալ ունենք, то есть նշանակում է մկանային դիսբալանս կա, մասաժը չի ուժեղացնի, մեր ուզանա չի ուժեղ, այնտեղ պետք է վարժություններն է, որը նշանակում է մասնագետի կողմից։ Մերսումը շատ լավ է, սպորտսմենն է, ես չեմ մերժում մերսումը, բայց որոշ պաթոլոգիաների ժամանակ մերսում պետք չի անել, բայց իհարկե
պարսմենների մոտ կամ մեկ ուրիշ դեպք իհարկե մերժում են, բայց սկալիոզի դեպքում ոչ։ Հաջորդ հարցը, արդյոք լողի կարելի է տանել երեխային, որ լողաձևը կօգնի սկոլիոզի դեպքում։ Գիտեք ինչ, բոլոր լողը շատ լավ այնպես ասի, մենք խորտ ենք տա եւ կիֆոզի, եւ սկալիոզի, եւ ընդհանրապես ուղղվածքի կեսվածքի շեղումների, կիֆոզիկ կեսվածքի համար իհարկե լողը շատ լավ է։ Եվ մեջքի վրա լողանն է շատ լավ, եւ այսպես բրասա թե ինչա, լողը շատ լավ է եւ առողջության համար է շատ լավ եւ հետագա իրենց կյանքում, որտեղ իրենք տարբեր տեղեր են, միջավայրեր են, ինչի պետք է երեխան ջրից վախենա եւ պլյուս իհարկե շատ հեշտ իհարկե օգնում է։ Լողը մենք միշտ երկու ձեռքով կողմ ենք եղել լողին։ Այստեղ տարիքի հետ կապված հարցեր կան, ես երևի ամբողջացնեմ միանգամից կարդամ, որ տարիքից կարող է երեխան անցնել վերականգնողական բուժում եւ նաեւ տարիքի հետ էլի կապված, մինչեւ որ տարիքում կարելի է փորձել ուղղել սկոլիոզը։ Տարիքային ես ասում ինչքան փոքր է լինում երեխան, իհարկե այնքան որ կշատանա սկալիոզը, то есть պրոգրեսը ավելի շատ կարող է լինել, իհարկե ավելի ռիսկը շատ է լինում։ Սկալիոզը, եթե մենք հիմնականում ունենք իդիոպաթիկ սկալիոզը, այնտեղ շատ բուժման կարիք չունի, դրվում է կոմպլեքսատվում, վարժությունների կոմպլեքսատվում արմը եւ հիմնականը տարիքի ձեռներով դա կուրսետներն են, որ պետք է կրի եւ պարբերաբար երեխային պետք է նալ եւ լողի գնալ եւ վարժություններ կատարել։ Ինքը սկալիոզը այդպես անհատական անընդհատ բուժելու կարիքը չունի ինքը։ Ուղղակի իհարկե եթե երեխան չի հասկանում դեռ փոքր է եւ 7-8 տարեկան է, բայց իսկապես լիարժեք ինքը դեռ չի հասկանում իր վիճակը, իհարկե կարող բերել կենտրոն, որպեսզի այնտեղ երեխային ցույց տեն, խաղի ձև պարապել, ասել ինչ ան, բայց ինքը տանը հետագայում շարունակի։ То есть նա ինքը անընդհատ պետք է անի, որպեսզի մենք կարողանանք պահպանել դա։ Եվ տարիքը իհարկե եթե կորսետի է, արդեն վարժությունները ավելի քիչ են, ավելի շատ կորսետն է։ Եթե դեռ միայն վարժությունն է, իհարկե վարժությունները ավելի շատ մենք շեշտը դնում ենք վարժությունների վրա։ Վիրահատությունից հետո իհարկե վարժություններ պետք չեն արդեն այնտեղ։ Վիրահատությունից ասացիք, այստեղ հարց կա, երբ կարելի է վիրահատել երեխային։ Նույնպես ուրեմն վիրահատության ժամկետը եւ անել որոշում են իհարկե օրթոպեդները, վիրաբույժները, ես ասում եթե 45 եւ ավելին է լինում, արդեն որոշում է վիրահատությունն որոշում եւ տարիքը նշանակություն չունի, հա։ Եթե ավելի իհարկե, եթե ասել եմ մինչեւ 30-35-ը իհարկե չի շատանալու, ոչ մի բան պետք չի, կորսետ անեցին, ոչ մի բան պետք չի անել։ Նու 40-ը լինում է, որ տարի մի անգամ ուղարկում են ռինտգենի, որպեսզի տեսնեն, բայց արդեն որ իհարկե 45-45-ից ավել իհարկե վիրահատության հարցն է տակա։ Նու հիմա վիրահատությունները բավականին լավ են անում, ես ձեզ ասեմ, ու իհարկե պետք է անել, եթե ռիսկը կա, որ 45-ից եթե կա ավել ռիսկը շատ է, որ կորը կշատանա, իհարկե եթե չհետևել չանել կորը ավելի է շատանում, եթե ասում է 60-ը եւ ավելին, եւ վիրահատությունն է արդեն դժվարանում, որտեղ այնտեղ թոքերի կարողությունն է շատ պակասում, հա, այնտեղ արդեն մենք ունենք թոք սրտային անբավարարություն կարող են լինել, դրա համար ավելի լավ է չհասնել, իսկ վիրահատությունը անկյունից է կախված եւ իհարկե պետք է անպայման երեխան հսկողության տակ լինի։ Հաջորդ հարցը դպրոցական ուսապարկի մասին շատ եմ լսել, ասում են վնաս չի, սակայն երբ երեխան կրում է այն, զգում են, որ խորանում է սկոլիոզը։ Չէ, ապացուցված ոչ մի բան չկա, շատ այդպիսի բաներ են տարբեր հետազոտություններ, բայց ոչ մի ապացուցողական իհարկե բազա չկա, որ պայուսակները այդ մեջքին գծովի կամ մի կողմի իրենք բերում են իհարկե սկալիոզը։ Դա չի, որտեղ ես ասի սկալիոզը, դա ուղղակի կարող է երեխան սովորում է, դա կեսվա, բայց պետք է նայեն դա ֆունկցիոնալ է, թե կառուցվածքային է։ Եթե կառուցած դա պայուսակը կապ չունի կառուցվածքը, որտեղ դա ոսկրե հետ է, հա, իսկ եթե կեսվածքա ուղղակի երեխան սովորել այդ վիճակով էլ ինքը այն ժամանակ իհարկե վարժություններ է պետք անել։ Բժշկու ես հարցին դուք պատասխանեցիք, բայց քանի որ հարցում են երևի սկիզբը բաց են թողել, որ աստիճանի սկոլիոզի հետ իմաստ ունի աշխատել, դիմենք արդյոք վիրահատության։ Հա, տեսեք, սկոլիոզը, ես ասել եմ 10-ից բարձր, արդեն ուղղակի պետք է աշխատել եւ հետեւել, լինել հսկողության տակ եւ այլն։ Մենք ունենք երեխաներ, որ դաժե 1 տարեկան, 1 տարեկան չկա, արդեն կիֆոզ ունեն երեխաները, մենք խորհուրդներ ենք տվել, իրենք իհարկե ընդհանուր զարգացման հապաղում, այդպիսի երեխաները նա միայն կիֆոզ կամ սկալիոզ չի, եթե բնածին են, նրանք ուրիշ պրոբլեմներ են, դժվարություններ են ունենում այդ երեխան։ Դրա համար աշխատելով դրա հետ աշխատում են եւ ողնաշար։ Եթե 10-ից բարձր է, ուրեմն պետք է լինի երեխան հսկողության տակ լինի, հա, եւ տեսնել հետակա քայլը ինչ է լինել։ Վիրահատությունը, միայն եթե վիրահատությունը արդեն բավական է 45-ից եւ ավելին է սկալիոզը, արդեն եւ դիմել արդեն օրթոպեդների դիմել անպայման։ Հաջորդը
Հնարավոր է 9 աստիճանի սկոլիոզի դեպքում ստորին վերջույթները թուլանան կամ ազգայնանան։ Կարող է նյարդաբորբ լինել։ Շնորհակալություն։ Չէ, իհարկե 9 մենք ասեմ մինչև 10 աստիճանը սկալոզ ընդհանրապես չենք համարում, չէ, աստիճան դաժե գիտեք ինչ, դաժե 45-50-ը ինքը չի բերում այդպիսի բաներին։ Լինում են որ կարող են առաջնում, բայց հիմա այդպիսի բան չկա, դրա համար վարժությունները շատ կարևոր է անել, որ ճկունությունը պահպանել։ Դուք պատկերացրեք, եթե վարժություն չի արվում, անգամ կորսետի մեջ կորսետ չեն կրում, վարժություն չի արվում եւ հարցը կանգնա վիրահատության, եթե միանգամից փորձում են շատ ուղղել ողնաշարը, այնտեղ կարող է մենք ժամանակում պարեզներ ստորին վերջույթի ստանանք, բայց հիմա դա վաղուց էր այդպիսի դեպքեր եղել են շատ վաղուց եւ 20-30 տարի առաջ, հիմա մեր մասնագետները բավականին հմուտ մասնագետներ են, այդպիսի բան չկա եւ դրա համար վարժությունները եւ կորսետները պահպանում են։ 9 աստիճանի սկոլիոզը երբեք չի բերում, ինքը սկալիոզը չի բերում։ Կիֆոզը, եթե կիֆոզ է, բնածին կիֆոզը, որը գնալով շատանում է, նա կարող է պարեզների բերի, հա, բայց ոչ սկալիոզը։ Այստեղ մի քանի հարց կա, թե ինչպես դիմեն, ինչպես զանգեն, ես ամբողջացնեմ ինքս պատասխանեմ, կարող եք խորհրդատվության համար զանգարել 055 20 45 20 հեռախոսահամարին եւ ուղղակի նշենք, որ ամբողջ հունիս ամիսը մանկական բոլոր փաթեթները 50% զեղչով են, այդ թվում նաեւ խորհրդատվությունը։ Հաջորդ հարցը բժշկուհի, ինչպես հասկանանք երեխաս ունի կեցվածքի շեղում, թե ոչ։ Դուք կարող եք շատ լավ տեսնել, տեսեք, եթե երեխան կանգնում է, տեսնում եք ուսերը պետք է հավասար լինեն երեխայի եւ կոնքերը պետք է հավասար լինեն, հա, եթե դուք հանկարծ կասկածեցիք, ես ձեզ խնդրում եմ, երբեք չամաչեք դիմել մասնագետի։ Ես միշտ ասել եմ, ծնողը 24 ժամ երեխայի հետ ինք ավելի շատ բան է տեսնում եւ ավելի շատ բան է զգում, քան մենք, որ տեսնում ենք։ Ուղղակի գնացեք բանի մոտ, մասնագետի մոտ, իրենք ձեզ կասեն երեխան պրոբլեմ ունի, թե չունի, պետք է հսկվի, թե չէ, եւ գալ նորից թե ինչ խորհուրդներ տա։ Եթե դուք կասկածում եք, ուղղակի նայում եք երեխային, նայեք ուսերին եք նայում, հա, եւ կոնքերը հավասարն են եւ այս գիտեք ինչ, երբ որ ուղիղ կանգնում է, այս կոնքի այստեղ մենք տալիա ենք ասում, չէ, մենք այնտեղ անկյուն ունենք, հա, ձեռքերի եւ այդ տալիայի ինքը պետք է հավասարաչափ լինի, то есть երկու կողմից է պետք է հավա։ Եթե դուք եք որ մի կողմից անկյունը ավելի շատ է, քան մյուսը, դες դա անհանգստացնում է, պետք է դիմեք բժշկի։ Իհարկե մենք այնտեղ երեխային առաջ ենք թեկում նայում ենք, բայց դուք կարող եք չկարողանաք խառնվեք իրար, բայց եթե այդպես կանգնած վիճակում նկատեցիք, անմիջապես դիմեք, մեծ հաճույքով ձեզ կօգնեն, կնային եւ ուղղություն կտան։ Բժշկուհի, այստեղ խնդրում են ներկայացնել, թե վերականգնողական կենտրոնում ինչ մեթոդներ են կիրառվում սկոլիոզի ժամանակ։ Ոնց որ բոլոր կենտրոններում ես ասացի, որ եթե դա սկալիոզ է, դա հիմնականում վարժություններն են եւ կորսետները կախված աստիճանից։ Ինչպես ասեցի, մենք ամբողջ ես ոչ թե միայն մեր փորձն եմ ասում, մենք բոլոր աշխարհում եւ Ամերիկա, եւ Եվրոպայի հետ կապեր կա եւ այլն, то есть այնտեղ չի կիրառվում։ Ուրիշ եթե մենք ունենք, իսկապես սկալիոզ ունենք կառուցվածքային, դա կամ վարժություններն է, կամ կորսետն է, կամ վիրահատությունն է, այդ երեք մոտեցումն է։ Հաջորդը ես երեխայից բուժել եմ, սակայն հետո մեջքը նորից ծռվել է, ինչն է պատճառը ձեզ։ Գիտեք ինչ, ես չեմ կարող ասել, միգուցե, տեսեք, ես քանի որ երեխան չեմ տեսեք, միգուցե սկզբում թվացել է, որ դա ֆունկցիոնալ է, հա, բայց երբ որ սկսել են աշխատել, դե կարող է տարիքից ելնելով թվացել է մի փոքր նայել են, այդքան չեն տեսել, ընդհանրեն շեղումները քիչ է եղել, չի նկատվել երեխայի մոտ, իդեմս ես ձեզ ասեմ, որ լինում է, որ նայում ես, հա, աչքերով վիզուալ նայում ես, ոնց որ շատ չի, բայց ռինտգենը ես ուղարկում, տեսնում ես բավականին շատ է կորը եւ հակառակն եմ, տեսնում ես քեզ թվում է, որ անկյունը շատ մեծ պետք է լինի, ուղարկում է ռինտգենը, անկյունը շատ փոքր է լինում։ Շատ հավանական է, որ դուք սկսել եք վարժություններ կամ ձեզ խորհուրդ են տվել լողը կամ վարժություններ, եղել է նա արդեն կառուցվածքա իդիոպաթիկ է եղել, բայց տարբերությունը շատ փոքր է եղել եւ աննշան է։ Երբ որ երեխան մեծացել է, բոյովացել, այդ տարբերությունը շատանում է։ Դե պատկա ոնց որ այս մի կողմը այսքան է աճում, այս մի կողմը այսքան է աճում, ինչ կլինի, բարձր որ արդեն թեքմա եւ պտտվում է։ Հա դա կարող է պատճառը լինել։ Եվ եթե ուրիշ հիվանդություններ չկա, ինչպես ասի կան հիվանդության, դա մորֆանը կարող է աճել, դա նեյրոֆիբրոմատոզը կարող է բերի այդ փոփոխություններին։ Նորից հարց ունենք, որի մասին խոսել եք, բայց կարծում եմ մեզ միացել, կարող է կեցվածքի շեղումը կապված լինել հասունացման շրջանի հետ երեխայի։ Գիտեք ինչ, այո, հասունացման, եթե մենք ունենք գործնենք իդիոպաթիկ սկալիոզի հետ։ Նու իդիոպաթիկ, ինչպես ասում ենք, ունենք 0-ից 3 տարեկան շատ մանուկների, 4-ից մինչև 10 տարեկան նույնպես իդիոյուվենիլն է եւ ավելի շատ հանդիպում է եւ հասունացման տարիքն է գալիս, то есть դեռահասության տարիքը, դեռ իրենք այդ տարիքում հատկապես ամառը
իրենք շատ են բոյովանում, ինձ այդ տարբերությունը շատ անում։ То есть ինքը կար, բայց մինչև այդ աննկատելի է եղել։ Եվ նայեցեք Թերևս վերջին հարցին պատասխանենք բժշկուհի նորից մեզ խնդրում են ասել թե ինչպես կարող են գալ խորհրդատվության ես նորից հեռախոսահամարն ասեմ 055 20 45 20 եւ նորից հիշեցնեմ որ հունիս ամիսը երեխաների համար գործող բոլոր փաթեթները վերականգնողական կենտրոնում 50% զեղչված են եւ թերևս վերջին հարցը երբ կարող ենք սկսել երեխայի կեցվածքի ուղումը սա եւս կրկնվող հարց է բայց խնդրում եւս մեկ անգամ Կեցվածքի եթե նկատում եք, այս բա հասակից կարող եք սկսել։ Նախ շատ լավ աղջիկերքին տալ պարերի տալ։ Բայց ես միշտ խորհուրդ եմ տվել պարերի, ես խորհուրդ կտայի որպես մասնագետ, ես մասնագիտական տեսանկյունից եմ ասում, որ երեխաներին այդպես 4-5-6 տարեկանից թող գնան պարի երեխաներ։ Լողի տվեք երեխան, երբ որ տարիքը թույլ է տալիս, то есть այդ սպորտաստեղը թույլ է տալիս, հա։ Ու եթե պարի է, ես միշտ այսպեսի խորհուրդ եմ տալիս, որ երբ որ սկզբնական մենք կեսվածքի վրա պետք է աշխատենք, լավ է գնալ այնպիսի պարեր գնալ, որտեղ կա այդ կեսվածքն է, դա մեր հայկական պարերն են, հա, նազնի պարերն են, վրացական պարերն են, իսպանական պարերն են, հա, ֆլամինգոն է։ Իսկ այդ լատինոամերիկյան ես խորհուրդ կտայի ավելի մեծ տարիքին գնալ, որ կոնքի այլ շարունակությունը բարձրացնել, то есть փոքրերին պետք չի գնալ այդ խորհուրդ չի տա գնալ, բայց պարը իհարկե եւ կեսվածքի անմիջապես 4-5 տարեկանից, բայց պետք է հասկանալ ինչպես աշխատել երեխան։ Նա կեցվածքի համար դες ասեմ, շատ նույնպես դա իսկապես նա աշխատում է, որ այդ շատ վաղուց եկել, շատեր անում, բայց դա մտնում է ծրագրի մեջ, որ գլխին դնում են մի բան են դնում, գիրք են դնում կամ բան, բայց ոչ թե ծանր ինքը քաշով պետք է։ Ուղղակի երեխան այնպես պետք է գնա, որ գլխից չընկնի դա։ Պատկերացնում եք, ծանրությունը նշանակություն չունի, ուղղակի կարող բարձ լինի, հա։ Երեխան պետք է գնա եւ մի քանի աշճան բարձրանալ։ Իջնելը չէ, որտեղ իջնելը պետք է նաեւ ոտի տա։ Բարձրանալը կարող է։ Դա մեկն է, որ պետք է այդպես փորձի այնպես ուղիղ գնալ, որպեսզի գլխի չին, դա բերում է նրան, որ այս ուրեմն մեր թիակի մկանները, հա, իրենք սկսում են կսկվել մկանները, բերում են թիակները մոտիկացնում են, ուսերը հետ են տանում, հա։ Այդ դեռ միակ այդ մի բանը շատ կա, այդ որ գնում են փողոցով, իրենք պետք է ուղիղ գնան եւ փորձեն ոնց որ երրորդ ծառին նայել, ոչ թե անմիջապես գլուխը բարձրացնել, այլ պատկերացնեն, որ դիմացը երրորդ ծառն է եւ փորձեն այդ ծառին նայել։ Եթե դա իրենք պարբերաբար անում են, ամեն օր անեն երեխաները, մի քանի անգամ, օրվա մեջ երբ որ դուրս են, դա արդեն ավտոմատիկ մտնում է իրենց կեցվածքի մեջ։ Կամ եք ուղեղը ֆիքսում է, որ այս դիրքն է, եւ ինքը արդեն առանց որ հիմա գիտեք բալերինաները, պարուիները ինչպես ուղիղ են կար, որտեղ այնքան է եղել այդ տրեյնինգը իրենց, որ արդեն իրենք չեն մտածում իրենց կեցվածքի համար։ Այնպես որ իհարկե ես խորտ կա, որ միշտ էլ հետևել կեցվածքի եւ աղջիկերքի եւ տղաների հատկապես աղջիկերքի։ Այս է իսկապես վերջին հարցն է սպորտի հետ կապված, այստեղ հարց կա թե կան արդյոք սպորտաձևեր, որոնք վնասում են։ Չէ, այդպիսի սպորտա գիտեք ինչ, իհարկե եթե տրավմատիկ սկալիոզ է, ենթադրենք տրավմայից հետո կոնտակտի սպորտեր իհարկե պետք չի երեխաներին, եթե դա տրավմայի հետևանք է, իսկ մնացածը իհարկե կարող են անել, բայց ամենալավը դա լողն է իհարկե։ Շնորհակալություն բժշկուհի ջան։